Բարևի գլխավոր հովանավոր Օնիկ Մեհրաբյան, Cars 911. Ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Օպերայի երգիչ Ռուբեն Թելունցն է այս երեկո բարևի հյուրը։ Շնորհավորելու առիթ ունենք Ռուբենին։ Ռուբեն, մեծանում ենք։ Քեզ շնորհավորելով ես իմ տարիքն էլ եմ արդեն տեսնում եւ զարմանում եմ, որ արդեն քեզ 40-ամյա հոբելյանական ստեղծագործական տարելիցի առիթով շնորհավորելու առիթ ունենք։ 40 տարի բեմում շատ երիտասարդ սկսել ես հենց օպերային բեմից, ավարտել Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիան։ Այո, միջև պետական կոնսերվատորիան այնպես ստացվեց, քանի որ ես ինքս, շատերը չգիտեն, ես ինքս 17 տարեկանից գիտար էի նվագում եւ ուսանողական գարուններին միշտ մասնակցում էի, խմբերում նվագում էի Երևանում, բայց այնպես ստացվեց, որ ես գնացի բանակ։ Ես երազում էի թատրոն ընդունվել, դառնալ կինոռեժիսոր կամ դառնալ ինչ-որ կինոդերասան կամ ինչ-որ մի բան, դա իմ երազանքներ, ստացվեց։ Ես գնացի բանակ ինքնակամ, բանակում բանից պարզվեց, որ ես ձայն ունեմ եւ անմիջապես վերցրեցին որպես մեներքիչ եւ նույնիսկ իմ գրքույկի մեջ զինվորական գրված է առաջին կարգին երգիչ։ Այսինքն ձեմ պաբեդի բան։ Այո, այո, հիմնականում այդպես է եւ ես անմիջապես այնտեղ ընդունվեցի Վրաստանի Թիվլիսի ավելի ճիշտ Անգուլաձեի դասարանը որպես կոնսերվատորիայում, բայց ես չմնացի այնտեղ ծառայությունից հետո։ Այսինքն ես այնտեղ եմ սովորել, ես եկա ոչ թե շարունակեցի, այլ արդեն նորից ընդունվեցի Երևանի պետական կոնսերվատորիան, որտեղ ինձ այնպես էին դասերակել, որ Հայաստանից այն կողմ չպետք է ապրեմ ես, եւ ես եկա Հայաստան եւ ընդունվեցի կոնսերվատորիա, այսինքն պետք է այդպես է պետք է երևի լիներ, ճակատագիրներ, ճակատագիրից չէի կարող փախչել, բայց այն ժամանակ, երբ որ ես ծառայում էի բանակում, ես բավականին համերգներ եմ երգել ամբողջ սովետական միությունով եւ ճանաչված էր մեր անսամբլը, Եպարի երկի պալոյ անսամբլը եւ զինվորական, եւ մենք շատ համերգներ ենք տալիս։ Այսինքն օպերային ասել այս դեպքում այնքան էլ ճիշտ է, որտեղ դու շարականներ ես շատ կատարել։ Շատ շարականներ եմ երգել, ես ավելի շատ շարականներ եմ երգել։ Երգեր ես կատարել։ Այո, մոտ 500-ից ավել շարականներ ես գիտեմ եւ ամբողջ շնորհալի Կոմիտաս, Աղցեցի եւ ոչ ոք չգիտի, շատերը չեն իմանում, որ Մեսրոպ Մաշտոցը ինքը 11 հայտնի շարականների հեղինակ է եւ 250 ավել շարականների հեղինակ է, որը անանուն է, բայց իր ձեռագին մասնագետները անմիջապես իր ձեռագրին են բանանում։ Դա նա մենք շատ շարականներ ունենք եւ շարականները եւ հայրենասիրական, իդեպ ես էստեղ հայրենասիրական չեմ երգել, բայց ես շատ-շատ եմ հայրենասիրական երգեր երգել շարական անսամբլում, որտեւ դա ոչ միայն հոգեվոր, այլեւ քանի որ գնում ենք համերգների շրջագայության ամբողջ աշխարհում մեկ եւ ժողովրդական երգեր էին խնդրում, որ մենք երգենք դլեյամ ինչ բանած ամեն ինչ։ Իդեպ քո ամենասիրած երկերից մեկն է դրեյամանը։ Եվ մենք շատ այդպեսի եւ ասեմ առաջի երգը Մուսալերան պարերքը մենք ենք երգել եւ ձայնագրել ենք։ Մուսալերան պարերքը եւ մեր հայրենիքն էլ ենք առաջինը մենք երգել։ Քան ազգային ոգին եւ այո, ազգային ոգին կար շարականում, բայց դրա հետ զուգահեռաբար ես երգել եմ օպերային թատրոնում եւ օպերային թատրոնում երգել եմ բավականին մեծանուն համբավ ունեցող օպերայի ներկայացումներ, նույնիսկ երգել եմ վրացական դայսի օպերան, այսինքն այնպես էր, որ հետագայում փոխվեց իտալերենի, առաջ բոլորը գրում էր կամ հայերեն կամ ռուսերեն տեքստով։ Այո, հիշում եմ ծանոթ մեր սերունդը այդ ամենի վկան է եւ դերակատար է ինչ որտեղ, բայց դառնանք այս սուրախալի նորությանը, շուտով, շատ շուտով արդեն մայիսի 14-ին 5-7 օր 2007-ին Stars թատրոնի համերգասրահում տեղի կունենա քեզ հետ հանդիպում։ Ես ուզում եմ այսպես ներկայացնել կամ Ռուբենը եւ իր ընկերները, որովհետեւ որքան ես տեղյակ եմ, տարիների այս վաստակդ հասցրեց նրան, որ այսօր քեզ համար մեմ արդակ եմ բարձրանում այն ընկերներդ,
որոնց ինքն էլ ծառայել ես երկար տարիներ, փոխադարձ է այդ հարաբերությունը արտիստի, արվեստագետի, բեմի մարդու, եւ դա շատ գեղեցիկ է, երբ ընկերներդ են քո կողքին, բացի քո կատարումները մենք պիտի վայելենք շատ անվանի երգիչների ու նաեւ սաներիդ, որտեղ նաեւ մանկավարժ ես։ Այո, ես երկար ժամանակ արդեն 20 տարուց ավել դասավանդում եմ աշխարհի տարբեր բեմերում էստրադային ժանրի, որովհետև դասական ոճի երևի մի հատ երկու հատ ուսանող եմ ունեցել, բայց ինքս քանի որ ռոք գիտարար եմ եղել, լինելով օպերային երգիչ եւ շարականներ, հայկական ժողովրդական երգեր եւ հայրենասիրական եւ ժամանակակից այս երգարվեստը, որովհետև ում տեսնում ես երեխաներից չոտկը ձեռքին սկսում են միկրոֆոնով են երգում եւ սկսում են տնազներ անել։ Եվ ես մտածեցի, իսկ ինչի չուղեմ իրանց, գոնե երգելուց հետո ճիշտ երգեն։ Իմ դասարանում եթե գաք այստեղ մտնեք, իմ դասարանը կտեսնեք Հայաստանի հնագույն քարտեզն է, Այբուբենը, որտեղ բոլորը գալիս են ասում են, մենք միայն Քրիստինա Ագուլերա ենք ուզում երգենք, Սելենա Գոմեզ ենք ուզում երգենք, ոչ մի հայկական գործ չենք ուզում երգենք, եւ վերջում ստացվում է այնպես, որ Հայաստանի անկախության օրը բոլորը երգում են հայկական երգեր։ Շատ ուրախ եմ։ Շատ բարի, գիտեք, որ երբ բարևի հյուրը երաժիշտ է, ապա միշտ խնդրանք կա, որպեսի դատարկաձեռն չգա երաժիշտը, Ռուբենը ևս դատարկաձեռն այս երեկո չի եկել մեզ հյուր, և պիտի խնդրենք, որպեսի նա ինքը ներկայացնի, թե ինչ կատարում է նվիրում բարևի հեռուստադիտողներին այս երեկո։ Ասեմ, որ ես մասնավոր բերեցի այս հատվածը, դա Լեբլեբիչի հորհոր օպերայի, այսինքն մենք ասում ենք Կարինե կոմիկական օպերա, բայց դա բավականին փոփոխություններ է, դա պատմություն է, դա եղել, գրված է թուրքական, ավելի թուրքամետ է գրված եղել, որտեղ այն ժամանակ դժվար էր դա ներկայացնել Թուրքիայում, բայց մենք այստեղ փորձեցինք օրիգինալին Վարշե Վարսումյանի հետ մոտենալ Տիգրան Չուխաջյանին, երեք ներկայացում իրար վրա երգեցինք, մեկը Զեմիրին էր, Զվարթ Լեբլեբիչի հորհորավա և Զեմիրին, և հիմնականում բոլորի մեջ ես ներկա երգեցի գլխավոր կերպարով հանդեսակ, այո։ Իդեպ հիմա էլ եմ պատրաստվում Անուշ օպերայում ներկայացնել, իհարկե այնտեղ բացի համար գերված է միայն Քող Քյոխվայի պարտիան, ես Քյոխվա պետք է երգեմ, այստեղ ես որոշեցի, որ վերջին հաշվով ցույց տամ այն, ինչ որ ես արել եմ այստեղ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, այսինքն գոնե ինչ որ նորը, որովհետև հինը երևի շատերը գիտեն, Դավիթ Բեկ, Արշակ Երկրորդ, գոնե սա շատ բարի, եկեք վայելենք այն ընծան, որ մեզ վերել է Ռուբեն Թելոնցը այս երեկո, խնդրեմ։ Hey, Paul, I'm going to talk to you.
փոքր առաջիկա համերգի մասին եւ խնդրենք որպես ժանրային, որպեսի ժանրային տեսանկյունից մեզ ներկայացնի Ռուբեն Թելունցը, թե ինչպիսի երգեր ենք մենք այդ օրը վայելելու, ինչ մտահղացումներ կան, որոնք գրավիչ են լինելու հանդիսատեսի համար։ Բնական է, որ այնպիսի ստեղծագործություններ եմ ես ընտրել, Օրբելյան, Արտեմ Այվազյան, ինչ որտեղ Sound of Music-ից երեխաները պետք է երգեն, պետք է լինի Ֆրենկ Սինատրայի ծրագրից, այսինքն այնպիսի մի ծրագիր է ընտրված, որտեղ բազմաժանր է լինելու, նույնիսկ լինելու է մեկ ստեղծագործություն Կոմետաս, որովհետև այսօր ես որոշեցի օպերային ոչ մի ստեղծագործություն չերգեմ, ինչի համար, որովհետև դա իմ ստեղծագործ, բոլորը գիտեն, որ ինչ է, դա ուղղակի տոնախմբություն է լինելու, և բոլորը գալու են վայելեն իմ ընկերներին, ես այդտեղ ոչ թե այսպես եմ ուզում անել, իմ մտահղանությունը այնպես է, որ ես մեծարեմ իմ ընկերներին, ոչ թե իրենք մեծարեն, որովհետև մեծարելով իմ ընկերներին ես մեծարվում եմ, առանց իմ ընկերներին, առանց ձեզ, ինչպես օրինակ հիմա դու սիրելի Նոնե, որ ես չասրեցի քեզ ասել, որ համերգ եմ տալի և դու ինքդ սիրով հրավիրեցիր ինձ քո տելեստուդիան, մենք ընկերներ ենք և վաղուց մենք… Ես չեմ կարծում, որ հակառակ պարագայում այլ լուծում կարող է լինել, Ռուբեն ջան, սա շատ նորմալ է, շատ բարի հարաբերություններ են մեր միջև և ընդհանրապես, երբ արվեստագետը համարձակվում է համերգ ունենալ և բեմ բարձրանալ, զրկել նրան կողքի բոլոր հաճույքներից, որ փոքրիկ մի բան է ինձ համար, մյուսի համար, որևէ մի արվեստագետի համար, երբ դու կանգնած ես այսքան մեծ քննության առաջ, դա փոքրիկ ծառայություն է միայն, և դրա համար նույնիսկ շնորհակալություն պետք չի հայտնել, ամենայն անկեղծությամբ եմ ասում, որտեղ դա… Ամենայն շնորհակալություն հայտնում եմ, որտեղ նույնը… Նույնը կլիներ, եթե հակառակ պատկերը լիներ։ Դուք միշտ իմ մեջքին կանգնած եք եղել, դա անձնական ես գիտեմ։ Շատ բնական է։ Եվ ընդհանրապես դուք կանգնած եք եղել բոլորի մեջքին, որպես ես արդեն որպես ընկեր եմ ասում, և առավել ևս որպես արվեստի գործչի, որ դուք տեսնում եք, եթե դա իրենից ինչ-որ մի բան ներկայացնում է, դուք անպայման պետք է կանգնեք։ Նույնիսկ նա, եթե նա դեռ իրենից ոչ մի բան չի ներկայացնում, բայց նոր քայլեր է անում, և դուք տեսնում եք, որ նա հետագայում լավն է լինելու, գոնե օգնեք ինչ-որտեղ, դուք միշտ օգնել եք քանի որովհետև երբ մենք ինքներս մեզնից դեռ ոչինչ չենք ներկայացնում, էլի եղել են բարի մարդիկ, որոնք մեզ համար ճանապար են հարթել, դա այդպես է, դա բնական է, դա շատ գեղեցիկ է, շատ մարդկային է, և աստվածահաճո դա ծառայությունը դիմացինին։ Մնացեք մեզ հետ մի քանի րոպե, անց կվերադառնանք շարունակելու համար մեր զրույցը Ռուբեն Թելունցի հետ։ Սիրելի հայրենակիցներ, սիրով հրավիրում ենք բոլորի ներկա գտնվելու Ռուբեն Թելունցի 40-ամյա բեմական գործունեության հոբելյանական երեկոյին, որը տեղի կունենա մայիսի 14-ին, երեկոյան ժամը 7-ին, Glendale Behind the Stars Palace թատերասրահում։ Համերգին մասնակցում են համայնքում ճանաչված և սիրված արվեստի գործիչներ, իրենց մասնակցությունն են բերելու նաև Ռուբեն Թելունցի սաները, դե իհարկե լինելու են անակնկալ հյուրեր։ Տոմսերի համար զանգահարեք ticketmiket.com 818-265-0506 հեռախոսահամարով։ Հովանավորն է։ Վանի ինքնապաշտպանության և հաղթանակի 100-ամյակի տոնակատարություն, կազմակերպությամբ Վասխուրականի Հայրենակցական Միության Լոս Անջելեսի մասնաճյուղի։ Բանախոսներ՝ դոկտոր Հրանտ Մարգարյան, Մայքլ Սոսիկյան, Հայ Բարեգործական Ընդհանուր Միության սկաուտական ֆանֆար, հանդիսավար Նունե Ավետիսյան, գեղարվեստական բաժնում ելույթ կունենան Հովիկ Գրիգորյանը, Արմեն Պապայանը, Արտա Ռումյան Սոսիկյանը, Նորա Ռումյան Բայրամյանը, Լիլիա Պարախումբը, համազգայինի Անի Պարախումբը, համազգայինի Սայատնովա Երկչախումբը։ Տեղի կունենա Կիրակի մայիսի 17-ին, երեկոյան ժամը 18:30-ին, Glendale Hoover High School-ի դահլիճում։ Մուտքը ազատ է։ Սիրելի հայրենակիցներ, եթե տարակում եք կրեդիտ չունենալուց և ցանկանում եք ավտոմեքենա գնել, սպասում ենք ձեզ Cars 911-ում։ Դուք կգոհանաք ձեր ուզած մեքենայի ընտրությունից։ Միևնույն ժամանակ ձեզ կֆինանսավորենք Cars 911-ում։ Գիտեք, որ նախկին Kia ընկերության տարածքում այժմ Cars 911 ընկերությունն է։ Հասցեն 2242 San Fernando Road, Los Angeles. Հեռախոս 323 222 2400։ Cars 911.
Այսօր ավելի բարդ են Ամերիկայի օրենքները։ 25 տարիների փորձառություն ունեցող Janice Immigration եւ Social Services հաստատությունը մասնակիտացված է գաղթականական, քաղաքացիության եւ սոցիալական օրենքների մեջ։ Ուշադիր եւ պարտաճանաչ ծառայություն, լավագույն արդյունքներ, լավագույն սպասարկում եւ նվազագույն վճարում։ Միայն մեկ հեռախոսազանգով կարող եք բարելավել ձեր ընտանիքի բոլոր գաղթականական եւ սոցիալական խնդիրները, օգտվելով հետեւյալ ծառայություններից։ Ամերիկայի քաղաքացիություն առանց քննության, բժշկական թղթերի նախապատրաստում, թարգմանություն քաղաքացիության արձազրույցների ժամանակ։ Սոնաֆե Adult Daycare, Թահանգա քաղաքի կենտրոնում, բարեկեցիկ կյանք ցանկացած տարիքում։ Սոնաֆե տարեցների ցերեկային խնամքի տուն, ընտրյալ անձնակազմ, անհատական վերաբերմունք, առողջ ծնունդ, ապահով միջավայր։ Երջանիկ երկարակեցություն, սա է բժիշկ Նուբարջանոյանի նշանաբանը։ Սոնաֆեն կնպաստի տարեցների մեջ առկա ձիրքերի և երազների բացահայտմանը և իրագործմանը։ Քննարկումներ երկու պար, լիարժեք ծրագիր։ Սոնաֆե տարեցների տուն, առողջապահական խնդիրների լիակատար բավարարում, բժշկի, բուժքույրերի և այլ մասնագետների միջոցով։ Վայելեք բարեկեցիկ կյանք ցանկացած տարիքում, շարունակեք զգալ կյանքի բերկրանքը ձեր հասակակիցների հետ միասին։ Selfie with your best friend. PRP դեմքի մաշկի երիտասարդացում MicroPen սարքով. Zirona Body Contouring ճարպային շերտի վերացում. Erbium-Yak մաշկը թարմացնող վերականգնող գործողություն. Teeth Whitening ատամների սպիտակեցում արագ եւ արդյունավետ. Botox and Fillers մաշկը հարթեցնող ներարկումներ առանց ցավի եւ կապտուկների. Ինչպես նաեւ պիգմենտային կետերի, անցանկալի մազերի, դաջվածքների հեռացում լազերի միջոցով եւ մշտական դիմահարդարում. Who is your best friend? 7Q Spa. Միշտ երիտասարդ եւ գեղեցիկ։ Սիրելի հայրենակիցներ, երկար ընդմիջումից հետո մայիսի 9-ին Գլենդելի Ալեքս Համերգասրահում հնարավորություն ունեք վայելելու Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, ազգային երգերի փայլուն մեկնաբան Ներսիկ Իսպիրյանին եւ Արաբո Իսպիրյանին։ Փառատոնը կհամեմեն հեղափոխական սիրված երգիչ Արա Սահակյանը եւ համազգային մշակութային միության վաստակաշատ Անի Պարախումբը։ Ձեռնարկը հովանավորում են։ Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին է նվիրված համայնապատկեր գրական մշակութային հանդեսի վերջին համարը, որի վրա Ավետիք Իսահակյանի խոսքերն են դրոշմված. «Մեծ եղեռնի մի կաթիլն է ամեն հայ մարդ»։ Պիտի խնդրեմ, որպեսզի ձեռք բերեք սիրելի ռուսալիտողներ, ձեր հարակից բոլոր հայկական խանութներից, որտեղ համայնապատկերը կա, որտեղ պիտի ասեմ, որ շատ շքեղ, շատ առատ նյութերով հարուստ մի համար է պատրաստել Սարո Գյումրեցին, որ երեք վիրահատություն ունեցավ, երկու շաբթի օրը վիրահատություն ենթարկվեց եւ իրեն պիտի քաջ առողջություն ցանկանանք, որտեղ այդպիսի մտավորական մեր մեջ ունենալը մեծ հարստություն է։ Սարո ջան, քեզ ամենայն բարիք եւ առողջություն, ապաքինվես ու շարունակես այս բարի սրբագույն գործը, որ հայ մշակույթն է, մշակութային գրական այս հանդեսն է, որ համայնապատկեր է կոչվում։ Իսկ մենք խնդրենք, որպեսի Ռուբենը նաև մի փոքր գաղտնիքներ բացի այս առաջիկա համերգից, որտեղի պետք է ունենա մայիսի 14-ին, 5 շաբթի օրը, երեկոյան ժամը 7-ին, Behind the Stars Palace թատրոնում։ Ռուբեն, գուցե մասնակիցների անուններն էլ տաս, որպեսի շոյենք նրանց, որոնք քեզ համար սիրահոժար պետք է այդ օրը բեմ արտակում լինեն։ Իհարկե, ես արդեն ասացի նախավ, որ երկելու են իմ ուսանողները, որոնք արդեն շատերը ճանաչված են, բոլորս գիտենք Փոլ Կարմիրյանին, որը I think you can dance շրջանակում, ամերիկյան շրջանակում շահեց 3-րդ տեղը։ Դա այդպես բան չէր եղել, որ 250,000 բարողներից ինքը գնար 3-րդ տեղը։ Եվ նա այսօր իմ մոտ գալիս է դասի, բավականին հետաքրքիր ձայն ունի։ Նա ինձ հետ երգելու է առաջի բաժնում, երկրորդ բաժնում, եւ ասեմ ձեզ, այստեղ մի հետաքրքիր բան կա, Նոնե ջան, որ
Այսպես բան չի եղել, որ համերգին մասնակցեն բոլոր համայնքի մայմանքում գտնվող երաժշտական դպրոցները։ Նայեք, տեսեք, Լարկ, Սարոյի դպրոցը, Մանգասարյանի International Music-ը, Մյուս International Music School-ով, ես միշտ խառնում եմ անունները, միշտ Սարոն ինձ նկատողություն անում, Կոզանյանի, VRM Music School-ը, որը գտնում Orange County-ում, որտեղ ես դաս եմ տալիս, այստեղ բոլորը կարծես համախմբվեցին և միասին բոլորը մասնակցելու են համերգին, այսինքն իրենց սաներն են երգելու համերգի ժամանակ, և իմ ընկերները, և այսպես ասենք փոքրիկ ընկերները, և իմ ուսանողները նույնպես, երկրորդ բաժնում ելույթ ունենալու ինձ շատ սիրած իմ ընկերներից Պապին Պողոսյանը, Ռազմիկ Մանսուրյանը, Աշոտ Աբովյանը, մեր շատ սիրելի հարգված երգիչներից Լևոն Սևանը, բոլորի հանունը կարծում եմ փորձեմ տալ, որտեղ այնքան շատ է, Մերուժան Մարգարյանն է նվագել, Ռուբեն Հարությունյանը, Արմեն Մովսեսյանի հետ, Արմեն Հովանեսյանը, և մեր ծաղիկներից ինչի չասենք, ծաղիկներից երկու հոգու, Իդա Ախանյան, որի հետ երգելու ենք Unforgettable, և Սալբի Մայլյանը, որի և Արմենի և իր հետ պետք է երգենք Սայատնովա, բավականին նոր ստեղծագործություն է, ինքս նոր չէ, այսինքն մշակումը Անդրանիկ Մուրադյանին է, իդեպ ասեմ, որ երաժշտական ամբողջ ձևավորումը դա մեր Անդրանիկ Մուրադյանինն է, և մենք իրար հետ ենք աշխատում, բավականին շատ ճանաչված ինքը երաժիշտ է։ Եվ մի բան էլ եմ ուզում ասեմ, որ այս միտքը ինձ հղացրել է Ռուդիկ Հովսեփյանը, նա ասեց, ես կգամ կբեմադրեմ քո համերգը, միայն թե արա համերգ, արա, ես ամեն անգամ ուզում եմ անեի, բայց երբ որ ինքը վատացավ, ու այնպես ստացվեց, որ կարծես իր հիշատակին, ոչ միայն իր, այլ իմ ընկերներին, ովքեր և չկան։ Լավ ընկերներ էիք, գիտեմ, Ռուբեն, չի պիտի մոռանանք, երևի համեստություն արեց իր այս պահին ասել, որ համերգին մասնակից են կողակիցդ, որդիդ, և նաև բեմարտակում նոր իմացա թորնիկդ պետք է լինի։ Նույնիսկ թորնիկս է լինելու, այո։ Լինելու են բավականին ճանաչված հոլիվուդյան հյուրեր, որոնք լինելու են և ուզում են, որպեսի հայկական այս շոու բիզնես է, որը դեռ նոր է ստեղծում հայկական շրջանակներում, իրենք տեսնեն, թե ինչ է կատարվում, որտև շատ ծանոթ են։ Եվ եթե թույլ կտաք կամ դուք երևի շնորհակալություն հայտնենք հովանավորներին, ովքեր կարճ, ովքեր։ Այո, Comfort Zone, Ծովին Արթեքելյան բժշկական հաստատությունը, Arsenion, AMGA, և ինչպես ասեցի, iPlus, Axiom Printing-ը, որը մեծ հաճույքով աջակցեց ինձ այս ամբողջ ես ֆլայերները ամեն ինչ հետաքրքրեց, և երաժշտական դպրոցները, բավականին հետաքրքրեց, որ շատ տպավորիչ է, շատ կիրթ է, շատ ճաշակով է արված, այո։ Ռուբեն, մեկ անգամ ես ուզում եմ շնորհավորել քեզ բարևի բոլոր հեռուստադիտողների անունից, որոնք վայելել են այդ երեկո կգան վայելելու, եւս մեկ անգամ արվեստդ եւ բարեկամների այն շրջանակը, որ ներկա կլինի այդ երեկո, մի խոսքով խանդավառված, մենք պետք է ներկա լինենք մայիսի 14-ին Stars թատրոնում մասնակցելու համերգի, որը նվիրվում է Ռուբեն Թելոնցի ստեղծագործական գործնեության 40-ամյա հոբելյանականին։ Մնացեք մեզ հետ։ Եվ եթե կարելի է, և մի անուն ես անպայման ուզում եմ տալ, հեքիաթային է հնչում իմ մոտ, Ticket Mickey.com, որը կարծես շատ գերեթիկ է, այո, հեռախոսահամարը 0800-256-0506, զանգահարեք, պատվիրեք ձեր տոմսերը։ Սիրելի հայրենակիցներ, սիրով հրավիրում ենք բոլորի ներկա գտնվելու Ռուբեն Թելունցի 40-ամյա բեմական գործունեության հոբելյանական երեկոյին, որը տեղի կունենա մայիսի 14-ին, երեկոյան ժամը 7-ին, Glendale Behind the Stars Palace թատերասրահում։ Համերգին մասնակցում են համայնքում ճանաչված և սիրված արվեստի գործիչներ, իրենց մասնակցությունն են բերելու նաև Ռուբեն Թելունցի սաները, դե իհարկե լինելու են անակնկալ հյուրեր։ Տոմսերի համար զանգահարեք ticketmicket.com 818-265-0506 հեռախոսահամարով։ Հովանավորներ։ All for Health առողջապահական կենտրոնի մանկաբուժական մասնաճյուղը այժմ գործում է նոր հասցեով։ Բժիշկ մանկաբուժ Գագիկ Խոլյանին այցելելու համար նախապես զանգահարեք։ Մեզ համար կարևոր է ոչ միայն ձեր երեխաների առողջությունը, այլ նաև ժպիտը։
Երջանկության հիմքը քաջ առողջությունն է։ Այս նշանաբանով են առաջնորդվում բժիշկ Նուբարջանյանի գլխավորած All for Health, Health for All առողջապահական կենտրոնում։ Ձեր առողջապահության պլանավորումը եւ ապահովումը մեր երագույն նպատակն է։ Մենք բացառիկ հնարավորություն ենք տալիս բոլորին, նույնիսկ ապահովագրություն չունեցողներին։ Մեզ մոտ առաջնահերթ է մանկաբուժությունը։ Երեխաները մեր ապագան են, իսկ նրանց առողջությունը մեր ամենամեծ հարստությունն է։ 7 մասնաճյուղ Glendale-ում եւ Burbank-ում։ Մի հապաղեք, զանգահարեք ժամադրության համար։ Elegant Body Shop. Բաղուց հայտնի է, որ ձեր ավտոմեքենան այստեղ հմուտ վարպետների շնորհիվ ստանում է elegant տեսք։ Գառնիկ Վարդանյանի տնօրինությամբ գործող Elegant Body Shop-ի նշանաբանն է աշխատանքի բարձր որակ, արագ սպասարկում, մատչելի գներ, բարեհամբույր վերաբերմունք։ Անհրաժեշտության դեպքում տրամադրվում է անվճար ավտոմեքենա, առաջարկում է ձեր մեքենայի յուղը փոխել այստեղ։ Բաց է լուսաբացից մինչև ուշ-գիշեր։ Ձեր բարեկամությունը այս հաստատության հետ նշանակում է վայելել ապահով, գեղեցիկ ու շքեղ ավտոմեքենա։ Հեռախոս 818-409-1902 Elegant Body Shop. Սայմ աշխարհն է։ Այս խորագրով տեղի կունենա Ռազմիկ Մանսուրյանի ստեղծագործական երեկոն։ Համերգը տեղի կունենա Արբաթ սրահում 5 շաբթի մայիս 28 երեկոյան 7:30-ին։ Համերգին կմասնակցի սիմֆոնիկ էստրադային նվագախումբը, գեղարվեստական ղեկավար Ալբերտ Բլբուլյան։ Տոնսերի համար զանգահարել 818-265-0506։ Սա իմ աշխարհն է։ Շուշան լավաշ, ամենահայտնին եւ վստահելին մեր համայնքում։ Հայկական հացը այստեղ պատրաստվում է ավանդական եղանակով, թթխմորով եւ առանց շաքարի։ Այդ իսկ պատճառով Շուշան լավաշը նաեւ առաքվում է Միացյալ Նահանգների այլ շրջաններ։ Եվ այժմ նորություն շուկայում հայ համայնքի համար։ Շուտով կարող եք գնել դարձյալ առանց շաքարի եւ թթխմորով կտավատի հաց, որն առողջարար է եւ անփոխարինելի։ Շուշան լավաշ, փնտրեք հայկական նպարատներում։ Suzy's Design 25 տարվա փորձառությամբ կահույքի միակ վաճառակենտրոնը, որտեղ կա մեծ ընտրություն եւ բարձր ճաշակ։ Խանութում ցուցադրված կահույքը այժմ վաճառվում է առավել զեղչով։ Suzy's Design-ում է միայն, որ կառաջարկվեն հրաշալի գաղափարներ նորահարսերի համար։ Ուշադրություն, բարեկամներ, բոլոր ապրանքները վաճառվում են ջախջախիչ զեղչերով։ Միայն Suzy's Design-ում դուք կստանաք արագ եւ սքանչելի սպասարկում։ Միակը, որտեղ կարող եք վերանորոգել ձեր տան կահույքը եւ առավել գեղեցկացնել այն։ Suzy's Design։ Վանի ինքնապաշտպանության եւ հաղթանակի 100-ամյակի տոնակատարություն, կազմակերպությամբ Վասկուրականի Հայրենակցական Միության Լոս Անջելեսի մասնաճյուղի։ Բանախոսներ՝ դոկտոր Հրանտ Մարկարյան, Մայքլ Սոսիկյան, Հայ Բարեգործական Ընդհանուր Միության սկաուտական ֆանֆար, հանդիսավար Նունե Ավետիսյան, Գեղարվեստական Բաժնում ելույթ կունենան Հովիկ Գրիգորյանը, Արմեն Պապայանը, Արտա Ռումյան Սոսիկյանը, Նորա Ռումյան Բայրամյանը, Լիլիա Պարախումբը, համազգայինի Անի Պարախումբը, համազգայինի Սայատնովա Երկչախումբը։ Տեղի կունենա Կիրակի մայիսի 17-ին, երեկոյան ժամը 18:30-ին, Glendale Hoover High School-ի դահլիճում։ Մուտքը ազատ է։ Արվեստը երկրագնդի ոսկե երակն է, գնահատեք և պահպանեք այն։ Գնահատեք արվեստագետին, մշակույթի այն ծառաներին, որոնք իսկապես նվիրյալներ են, որովհետև այսօր դրսում լինել հայ արվեստագետ, ստեղծագործել և դրանով ինչ-որ մեծ գումարներ աշխատել, դա երազ է։ Ուստի արվեստագետը, զիջելով բոլոր մյուս մասնագիտությունները, դրամ աշխատելու փոխարեն շարունակում է իր տքնաջան աշխատանքը, անկում գիշերներից հետո ձեզ մատուցում է ամենագեղեցիկը, որ կա այս մոլորակի վրա, գեղեցիկ երգը, պոեզիան, մշակույթը։ Վայելեք և գնահատեք մեր արվեստագետներին։ Մնացեք բարով։